Ողջ ու եթերում մի վնասիրն է լավագույն հաղորդումը բոլորն անց համար, ովքեր իսկապես ուզում են լինել առողջ եւ միաժամանակ պահպանել այդ առողջությունը։ Առողջության մասին խոսելիս մենք պետք է խոսենք ցանկացած թեմայի մասին, որը վերաբերում է մեր օրգանիզմին։ Ես ընտրել եմ այսօրվա համար թեմա, որի մասին դուք չեք գտնի ուրիշ որևէ հեռուստատեսային հաղորդման մեջ, բայց թեմա, որը կարծում եմ հետաքրքրում է գրեթե բոլոր կանանց։ Մենք այսօր խոսում ենք հեշտոցային արտադրությունների մասին, փորձելու ենք հասկանալ, նորմալ են դրանք թե ոչ, եթե ոչ, այլ պա ինչ անել եւ որ դեպքում դիմել բժշկի։ Իմ հյուրը Profimed բժշկական կենտրոնի հիմնադիր Ալինա Խանգելյանն է, դիմավորին։ Ֆունկցիոնալն Գուրգեննա։ Եվ այսպես ես ուզում եմ հասկանալ առաջին հարցը միանգամից տամ, արդյոք հեշտոցային արտադրությունը կնոջ մոտ դա նորմալ է։ Իհարկե նորմալ է, նորմալ է, այնպես ինչպես վերանում ունենք թուք, ունենք արտադրություն մաշկի կողմից, պատլիվость, քրտինք հա ունենք, դրանք բոլորը մեր օրգանիզմի ֆիզիոլոգիական այսպիսի ֆունկցիաների դրսևորումներն են, բայց կան նաև իհարկե նստեք խոսելու ենք հիմա նորմայի եւ նորմայից շեղումների մասին։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք, արդյոք մեր ընտրած թեման ընդհանրապես լուրջ թեմա է եւ սրան կարելի է ամբողջական հաղորդում նվիրել։ Գիտեք, ես էլ մտածում եմ, որ դա կարելի է ոչ շատ լուրջ համարել, բայց երբ որ մենք կատարեցինք 280 կանանց անանուն այսպես հարցումներ, պարզվեց, որ 20% մոտավորապես 20% կանայք անտեղյակ են այդ հեշտոցի արտադրության մասին, բանի ինֆեկցիաների մասին, թե ինչպիսին պետք է լինեն արտադրությունը, որպեսզի իրանք դիմեն բժշկի։ Եկ փորձենք նկարագրել, ինչպիսին լինի, պետք է լինի, ինչ քանակությամբ պետք է լինի։ Այո, նորմալ հեշտոցի արտադրությունը պետք է սուտկայում 1-2 միլիլիտր լինի։ Ինչ գույնի պետք է լինի։ Պետք է լինի լորձանման եւ պարզ, առանց հոտի եւ առանց ցավացնելու, առանց գրգռելու արտաքին օրգանները։ Առանց արյունային խառնուրդների։ Առանց արյունային խառնուրդների, պարզ գույնի եւ բոլորովին թափանցիկ։ Դրանք հիմք են առաջացնում, որպեսզի հարկանդի պարանոցը եւ հեշտոցը եւ արտաքին օրգանները փոխվի, այնտեղ միկրոֆլորան, առաջանան էրոզիաներ, նախակաղցկեղային վիճակներ եւ ինչու՞ չէ քաղցկեղներ։ Ինչ գործոնների ազդեցության տակ կարող է այդ նորման փոփոխվել։ Այդ նորման շատ գործոններ կա, օրինակ դաշտանի առաջի կեսում մեկ ուրիշ նորմա է լինում, նորմալ ժամանակ երկրորդ կեսում ուրիշ ձևի է լինում արտադրությունը, որը մի քիչ ավելի սպիտակավուն է լինում, բայց եւ այնպես գործոններ կան, որոնք ազդում են եւ շատ կանանց մոտ է այդ գործոնները լինում, որովհետեւ այսօր եւ ստրեսները շատ են եւ ոչ նորմալ հարաբերությունները սերական շատ են լինում եւ կանայք անգամ չեն մտածում, թե որտեղից կարող էր այդ վարակը իրանց անցնել եւ արտադրությունն է փոփոխվում եւ ընդհանուր ուրեմն հոտ է առաջանում եւ առաջանում է քոր եւ առաջանում է այրոցներ եւ ցավ։ Եկեք հասկանանք, ընդհանրապես անձնական հիգիենա ասելով, ինչ ենք հասկանում, ինչպես պետք է դա ճիշտ տանել։ Եկեք ասենք, բացատրենք։ Այո, ասենք, որովհետեւ երբ որ հիվանդը ինձ դիմում է եւ ասում է, ես այնպես հիգիենիկ եմ ինձ պահում, ամեն օր անում եմ ներլվացումներ։ Ես այդտեղ արդեն զարմանքից ուժգայնությունից չգիտեմ ինչ ասեմ։ Ներլվացումները անում են կանայք միայն այն ժամանակ, երբ որ կա ինֆեկցիա, կա հիվանդություն եւ դա բժիշկն է նշանակում, շատ կարճատև ժամանակ, շատ քիչ քանակով, մի 5-6 ներլվացումներ։ Ինչու՞, եկեք փորձենք բացատրել։ Որտեւ բոլորովին լվանում են միկրոֆլորան հեշտոցի եւ իսկ այնտեղ կային լավ բակտերիաներ, որոնք անընդհատ պահում էին հեշտոցի միկրոբիոցենոզը եւ մաքրում էին հեշտոցը բոլոր տեսակի, այսինքն հեշտոցը դատարկ լինել չի կարող։ Չի կարող, իհարկե, նա այնտեղ պետք է լինի նորմալ միկրոֆլորա։ Եթե դուք դրեցիք, լվացիք կամ ինչ որ այլ անի
անիմաստ միջամտությունները արեցիք, պայմաններ եք ստեղծում, որ այնտեղ հայտնվի պաթոգեն միկրոֆլորա, որը եւ առաջացնում է եւ սնկերի գերաճ, եւ ստրեպտակոկների, եւ բոլոր տեսակի այլ ինֆեկցիաների, մանավանդ հեռավարակների մասին էլ չխոսեմ, թե դա ինչ քանակի է, որտեւ նախկինում եթե մենք գիտեինք մի 3 հեռավարակ, որը վեներական հիվանդանոցներում էին, մաշկա վեներական հիվանդանոցներում էին բուժում, այսօր շատ հեռավարակներ կան, որոնք առաջացնում են եւ թարախային արտադրություն, առաջացնում են եւ արյունային արտադրություն, առաջացնում են եւ քաղցկեղ, նույն պապիլոմավիրուսը այսօր արտադրությամբ պատրաստված է, որոնք շատ դժվար է պայքարել այսօր վիրուսների հետ, որովհետեւ միակ ճանապարհը կանանց իմունիտետը բարձրացնելն է։ Լավ, հիգիենայի կանոնը, մենք ասացինք, ինչ չի կարելի, օրինակ ասացինք, որ չի կարելի ներլվացում անել, ինչ է պետք անել, եկեք բացատրենք։ Չի կարելի նաև հագնել սինթետիկ ներքին զգեստ, չի կարելի հագնել նաև այդ երիտասարդներն են հագնում հիմա անհարմար եմ ասում, այո, այդ ստրինգները, որոնք հետանցքից ուղիղ հեշտոց են հասնում եւ ամբողջ ինֆեկցիաները այնտեղից բերում են դեպի հեշտոց։ Կնոջ մոտ առաջացավ արտադրություն, այդ ձեր ասած 1-2 մլլիլիտրից ավելի շատ է, հոտ ունի, գույն ունի, հասկացավ, որ խնդիր կա, եկավ Profimed բժշկական կենտրոն, միանշանակ ես կարծում եմ, որ այստեղ արդեն սկսելու ենք հետազոտությունները։ Իհարկե։ Հետազոտությունների մեջ մենք ունենք տարբեր տեսակներ։ Այո, ամիջապես նայելու ընթացքում արդեն վերցնում ենք արտազատուկից անալիզ, վերցնում ենք բակտերիոլոգիական։ Քսուկ ասացի։ Քսուկը, այո։ Եկեք տեսնենք, թե քսուկը իրենից ինչ է ներկայացնում, ինչ է տեսնում քսուկի մեջ արդեն ցիտոլոգը։ Profimed բժշկական կենտրոնում բացի հետազոտությունների ցիտոլոգիական կատարվում է նաև հեշտացային քսուկի հետազոտություն։ Քսուկի հետազոտությունները այն նշանակությունն ունեն, որ դրանով կարող ենք որոշել, թե ինչպիսի ինֆեկցիաներ ունի տվյալ հիվանդը։ Ինֆեկցիաները տարբեր տեսակի կարող են լինել, դա սովորական վուլգար ինֆեկցիաներ են, որտեղ կարող է ինչպես հիվանդներն են նշում, մրսածության բանի հետ կապված լինի, բայց մեծ մասամբ լինում են նաև վիրուսային տարբեր ինֆեկցիաներ, միկրոբային ինֆեկցիաներ եւ սնկային ինֆեկցիաներ։ Ըստ իմ նայած քսուկների հետազոտության պատասխանի, մեր բժիշկները որոշում են, թե արդյոք ինչ պետք է կատարվի՝ հակաբորբոքային բուժում, տարբեր տեսակի հորմոնալ բուժումներ, հակասնկային բուժումներ։ Ըստ այդ հետազոտությունների է, որ մեր գինեկոլոգները նաև ուղարկում են հետազոտության տարբեր տեսակի ինֆեկցիաների բիոխիմիական հետազոտության արյան միջոցով։ Բոլոր կանայքեր ինչ որ մի ժամանակ ունենում են այդ արտադրությունը, արտադրուկը, եւ դրա հետազոտությունը իհարկե պարտադիր է մյուս բուժումները սկսելուց առաջ։ Լավ, Ալգուրգենա, տեսեք, ես կուզենայի բացատրենք տարբերությունը։ Կա քսուկ, կա PCR հետազոտություններ, դրանք երկի գնային բավականին տարբերություն, երբենք որը կատարում։ Վիրուսային ինֆեկցիաների ժամանակ անպայման աշխատում ենք PCR դիագնոստիկա կատարել, որտեվ ոչ մի կերպ ոչ բակտերիոլոգիական քսուկը եւ ոչ էլ ուղակի քսուկը եւ նատիվ եւ ներկած նրանք չեն կարող այդ վիրուսային ինֆեկցիան ի հայտ բերել։ Եվ այդ ժամանակ մենք դիմում ենք անպայման PCR հետազոտությանը։ Բուժումը կարող է լինի ելի ոչ ռադիկալ, եւ դրա վերջում չստանանք արդյունք, որին մենք բոլորս սպասում ենք։ Արդյունք կստանանք, բայց կլինի ժամանակավոր։ Կանցնի ժամանակավոր եւ հետո կանցնի դա քրոնիկ ձեւի։ Դրա համար պետք է եւ հետազոտությունները լիարժեք անենք, եւ բուժումը պետք է լիարժեք մենք կատարենք, որպեսզի հետագայում չունի։ Մենք ունենք եւս մեկ տեսանյութ ձեր կենտրոնում նկարահանված, արդեն ձեր գինեկոլոգներից մեկի մասնակցությամբ, եկեք դիտենք, հետո կշարունակենք։ Յուրաքանչյուր օր Profimed բժշկական կենտրոն են դիմում բազմաթիվ կանայք տարբեր խնդիրներով, տարբեր հիվանդություններով, եւ դրանց մեջ առանձնահատուկ տեղ են գրավում
Սրական օրգանների բորբոքումները, հատկապես հեշտոցաբորբերը, արգանդի պարանոցի բորբոքումները, եւ մենք ունենք մեր մոտեցումը այդ կանանց ախտորոշման, բուժման հարցում։ Պացիենտը, որը դիմել է մեզ մոտ 1 շաբաթ առաջ, գանգատվում էր հեշտոցի եւ արտաքին սրական օրգանների շրջանում քորից, այրոցի զգացումից, դաշտանային ֆունկցիայի խանգարումներից, ինչպես նաեւ սրական հարաբերության ցավոտությունից, երբեմն նույնիսկ անկարողությունից։ Բակտերիոսկոպիկ կամարդիտակային հետազոտման հիման վրա Իվանդի մոտ ախտորոշվեց հեշտոցի ատրոֆիկ բորբոքում, իսկ արյան հետազոտությունների միջոցով հորմոնների հետազոտությունների պարզեցինք, որ առկա է նաև էստրոգենային անբավարարություն, ինչը Հիվանդի մոտ բերել էր նման երևույթների։ Զնման ժամանակ հայտնաբերեցինք հեշտոցի լորձաթաղանթի բավականին ախտահարված վիճակ, չորություն, արտահայտված էր անոթային պատկերը, կարմրություն եւ հեշտոցի մաքրության աստիճանը 4-րդ աստիճան էր, այսինքն կային առատ կոկային հատկապես տիպի միկրոֆլորա, համարյա թե բացակայում էր լորձաթաղանթի արտաքին շերտը, ինչն էլ առաջացնում էր նմանատիպ երևույթներ։ Այժմ Հիվանդը մեզ մոտ ստանում է համապատասխան բուժումը եւ ամենօրյա մշակումների ձևով եւ նաեւ դեղորայքային բուժման ձևով։ Բուժումը դեռ կշարունակվի, կարծում եմ հետագա էտապը կլինի արդեն հեշտոցի նորմալ միկրոֆլորայի վերականգնումը։ Ես ուզում եմ շարունակել եւ միանգամից այստեղ հրավիրել ձեր գինեկոլոգին Մարինա Հարությունյան, համեցեք։ Խոսեցինք ընդհանուր բուժման մասին, բայց մենք այսօր խոսում ենք հեշտոցային արտադրության մասին։ Թեման գուցե այդքան էլ հաճելի չէ, բայց անպայմանորեն ես ուզում եմ, որպեսզի մեր հեռուստադիտողը հասկանա, որն է նորման, որն է պաթոլոգիան, եւ մենք այստեղ ունենք նախորդ միանգամից ասեմ, որ սրանք պատրաստված են։ Այստեղ ոչ մեկի միջադիրը չենք խնդրել, պարտքով չենք վերցրել, ուղղակի որպեսզի մեր հեռուստադիտողը հասկանա, թե մոտավորապես ինչպիսի պատկեր է լինում այս կամ այն ինֆեկցիայի ժամանակ։ Տիկին Խանգելդյանը նշեց, որ սովորաբար հեշտոցային նորմալ միկրոֆլորան լինում է շատ քիչ քանակությամբ, անհոտ, անգույն, չի գրգռում շրջակա հյուսվածքները եւ չի անհանգստացնում կնոջը։ Պիտի լինի, բայց քիչ։ Այո, քիչ քանակությամբ։ Որից սկսենք։ Ուզում եք սկսենք երևի ամենատարածվածից, ամենատիպիկից, այ միջադիրի վրա կա արտադրություն, որը հիշեցնում է կատնաշորը։ Այո, կանակի տեսել ասում են։ Դե իհարկե մենք դրանք որ կանակ ավելի լավ պատկերացնեն, այո։ Շատ նման է կատնաշորը, իրենք այդպես էլ ասում են, գիտեք, նման է կտրված կաթի, ասես կատնաշորի։ Ինչ է սա։ Սա սնկային ախտահարումն է։ Սա լինում է սնկային կոլպիտի ժամանակ եւ ի դեպ ասեմ, որ շատ հաճախ այն զուգակցվում է գարդներելլայի հետ, այսինքն անաերոբ ինֆեկցիայի հետ, եւ կանանցից շատերը նշում են, որ զգում են նաեւ ձկան բնորոշ հոտը։ Ոչ այնքան հաճախ, բայց այսօր պատահում են նաև տրիխամանադային կոլպիտը, այսինքն տրիխամանադները դրանք պարազիտներ են, որոնք սերավարակներ են, դե բառը ինքը արդեն հուշում է, տարածում են սերական ճանապարհով, թե պետգրականության մեջ նշվում են դեպքեր, երբ այն անցնում է շատ հազվադեպ, բայց ոչ սերական ճանապարհով, կենցաղային իրերի եւ այլն, եւ արտադրությունը լինում է դեղնականաչ փրփրավուն արտադրություն։ Իհարկե, այստեղ փրփրավուն պատկերել հնարավոր չէ լինի։ Այո, բայց բնորոշ է, մենք պղպջակները տեսնում ենք արտադրության մեջ, այո, այսպեսին է մոտարապես։ Ինն էլ իրականում տեսնում է։ Անցանք առաջ, եթե ունենք այսպիսի շականակագույնին մի քիչ խփող արտադրություն։ Այո, արտադրություն, ես կասեի ավելի շատ այսպես թարախային, հա, արտադրություն։ Արտադրության այս բնույթը ավելի բնորոշ է ստրեպտոկոկային ինֆեկցիային, վուլգար ինֆեկցիային, եւ այն նույնպես հաճախ տարածված է լինում։ Դանդաղ-դանդաղ գալիս ենք դեպի արյունային արտադրությունները։ Այո, արյունային արտադրությունը իզուր չէր, որ դուք նշեցիք Արինա Գուրգենյանի ուղղվածությունը մասնագիտական, մենք անպայման ուզում էինք շեշտել այս պահը եւ նշել նաեւ ավելի հաճախ մսաջրի հիշեցնող այդպիսի արտադրությունը, որը լինում է նախ քաղցկեղային վիճակների ժամանակ, քաղցկեղին բնորոշ։ Արդեն քաղցկեղի ժամանակ կարող է լինել։ Այո, եւ համարվում է այս պաթոլոգիաների ժամանակ ամենաառաջին, ամենաէսպես կարևոր վտանգ ներկայացնող կլինիկական նշանների։ Շնորհակալություն, շարունակենք սերավարակների թեման։
Alegrudin, na serabaratneri paragayum, yes gitem vor zer motetsume mi kich ayle duk naev misht nshum ek vor serabaratneri zhamanak karogh e linel naev khntir stamuksagikayin traktie. Ayo, yes gtnum em yev da arten mez mot hastatvats e vor menk anpayman voroshum enk hivandi stamuksagikayin trakti vichaka yev hivande nakh inkne nshum vor unenum e porkaputyun yev da yerkaratev proces e եղել իր մոտ։ Եվ երբ որ մեր բժշկուհին դիագնոզում է, այնտեղ լինում են և դիսբակտերիոզ, և լամբլաներ։ Profimed բժշկական կենտրոնում մյուս հետազոտությունների հետ զուգահեռ արվում է նաև վեգետորեզոնանսային թեստավորում։ Սա այն մեթոդն է, որը թույլ է տալիս որոշել օրգանիզմի ծանրաբեռնվածությունը տարբեր գործոններով, այդ թվում նաև տարբեր օրգան համակարգերի։ Գինեկոլոգիական հիվանդների մոտ շատ հաճախ պրոբլեմների սրացումը գնում է նաև աղիքային պրոբլեմների ֆոնի վրա եւ անպայման բոլոր դեպքերում երբ կա գինեկոլոգիական խնդիր կատարվում է նաև աղեստամոքսային տրակտի հետազոտություն եւ ստուգվում է հենց կոնկրետ աղեստամոքսային տրակտի ծանրաբեռնվածությունը տարբեր գործոններով այդ թվում նաև դիսբակտերիոզները այսինքն բակտերիաֆլորայի խանգարումները պարազիտակրության առկայությունը որը Որոշ գինեկոլոգիական հիվանդությունների դեպքում սրացնում է վիճակը եւ եթե աղիքների վրա աշխատանք չկատարվի, գինեկոլոգի աշխատանքն էլ արդեն ստացվում է ոչ լիարժեք։ Եվ վերջում երևի խոսենք ես ձեզ մի էլի հրավիրել։ Շատ կներեք, ես ասեմ, մենք անպայման սկսում ենք օրգանիզմի դետոքսիկացիայից եւ աղիների կարգավորումից։ Եվ դրա հետ զուգահեռ տանում ենք հեշտոցային բուժումները եւ տամպոնները եւ դեղորայքը եւ սիստեմաներ շատ հաճախ նշանակում ենք, երբ որ լյարդի կողմից լինում է ճարպակալում լիպոդիստրաֆիա դրա համար ես գտնում եմ որ բացի ինձանից մի շատ մասնագետներ կան որոնք նշում են որ անպայման պետք է ստամոքսաղիքային տրակտը առաջացնում է շատ ծանր հիվանդություններ դա միայն ուրիշ մասնագետների փորձ չի 45 տարի ես էլ ուռուցկաբանությունում աշխատելով 90%-ի մոտ հայտնաբերել ենք միշտ այդ փորկապության խնդիրը դրա համար այսօր ես անդրադառնում եմ այդ հարցին, որ բոլորը կանայք իմանան, որ եթե փորկապության խնդրեմ ունեն, դա պետք է անպայման լուծեն, որովհետև դա էլ կբերի նորից ուրեմն ինֆեկցիոն պաթոլոգիայի հեշտոցի կողմից։ Ես եւս մեկ բարդության մասին եմ ուզում խոսել, շատ հաճախ մեր բժիշկները, գինեկոլոգները ես նկատել եմ, որ այ ինֆեկցիաների պարագայում, երբ լինում է կարմրացություն, երբ լինում է այտուցվածություն, դժվարանում են ախտորոշել եւս մեկ հիվանդություն, որը շատ տարածված է, որի մասին մենք մի անգամ արդեն զրուցել ենք, խոսքը լեկոպլակիաների է վերաբերում։ Այ լեկոպլակիաների բուժումը ինֆեկցիաների հետ, եթե փորձենք համադրել, գիտեք լեյկոպլակիան շատ ավելի լուրջ բուժում է պահանջում, քան ինֆեկցիաներն էլ են լուրջ բուժում պահանջում, բայց նա ավելի կարճատև է իր բուժման ընթացքում, քան լեյկոպլակիաները։ Լեյկոպլակիաները շատ տիպիկ կլինիկա ունեն եւ լինում է քոր եւ անզուսպ քոր է լինում, որ մարդիկ իրանց տեղը չեն գտնում։ Այդ բուժումը անցկացնելը լինում է վեպարիզացիայից ենք սկսում եւ բավականի երկարատև process է դա։ Չնայած մենք 80 երևի հիվանդ ենք բուժել այս մեր Profimed կենտրոնում այս երկու տարվա ընթացքում եւ պատկերացրեք, որ ռիցիդիվներ ոչ մեկի մոտ դեռ չի եղել, որտեւ անգամ զանգում ենք հետաքրքրվում, որ գան մի հատ մենք նորից վերանայենք, տեսնենք ինչ վիճակում են, ասում են, որ շատ լավ ենք եւ չեն վերադառնում մեզ մոտ։ Չնայած իրանք պետք է լինեն հսկողության տակ։ Ես բնականաբար ձեզ հավատում եմ, որտեղ երկար տարիներ միասին աշխատել են, գիտեմ այդ ամեն ինչը, Ալենգոր Գեննա, և կարծում եմ մեր հեռուստադիտողին էլ հետաքրքիր կլինի դիտել այդ դեպքերից ընդամենը մեկը, որը մենք տեսանկարահանել ենք և կարծում եմ կարելի այսօր ցույց տալ։ Ես շատ վաղուց եմ, 3 տարի առաջ է, ինչ հաճախել եմ մեր բժշկական կենտրոնը, Profimed բժշկական կենտրոն, և շատ գոհ եմ, ունեի խնդիրներ, որոշակի խնդիրներ, որ այսօր չկան։
կարելի ասել, լուծված է, բուժված են այդ հարցերը ամբողջ, բայց պրոֆիլակտիկայի համար այսօր հաճախում եմ եւ շատ շնորհակալ եմ իրենցից, իրենց բարձր մակարդակի եւ որակով սպասարկման համար։ Եա այսպես ալնի Գուրգեննա։ Ինչ կուզենանք վերջում ասել։ Վերջում ուզում եմ ասեմ, որ սիրելի տիկնայք, եղեք ուսադիր ձեր նկատմամբ, որովհետև երբ որ օնկոլոգիական հիվանդ է գալիս, որի հոտը սափրվում է ամբողջ շրջապատով, եւ մենք նայելուց չգիտենք որտեղից սկսենք բուժել այնքան ծանր հիվանդ է, ես միշտ մտածում եմ, եւ ոչ միայն մտածում եմ, իրեն ասում եմ, դուք ինչ է ջունգլիներում էիք ապրում, գիտեք ինչ, կինը պետք է իր նկատմամբ ուշադիր լինի, ոնց կարող է, որ իր կողքի հարազատները, հարևանները, ընկերները, ընկերուհիները չնկատեն, որ ինքը հալվում է աչքի առաջ, արյունը հոսում է եւ ունի շատ վատ արտադրություն։ Ես ձեզ բոլորից զգուշացնում եմ այսքան արտադրությունների մասին, որ դուք իմանաք եւ ժամանակին դիմեք, որտեվ ֆոնային ու նախակացկիղային վիճակները եւ ինֆեկցիոն հիվանդությունները հեշտ է բուժել, բայց երբ որ դա վերածվում է չարվորակ ու ռուցքի, դա շատ ծանր է, շատ դժվար է եւ չգիտես ինչով է ավարտվում։ Իսկ մենք այսօր ձեզ փորձեցինք բացատրել, որ ամեն ինչ սկսում է ամենահասարակ հիգիենայի պահպանման կանոններից։ Հաղորդման եթեր դուրս գալուց հետո մեկ շաբաթվա ընթացքում մենք Profimed կենտրոնում ակցիա ենք հայտարարում եւ գինեկոլոգի զննումը եւ խորհրդատվությունը լինելու է անվճար։ Խնդրեմ համեցեք, մենք պատրաստ ենք ձեզ օգնել։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ այսօրվա հյուրերը բժշկական գիտությունների տեխնացու ուռուցկաբանության ազգային կենտրոնի ռադիոգինեկոլոգիայի բաժանմունքի երկարամյա ղեկավար, Profimed բժշկական կենտրոնի հիմնադիր, բոլորը հիշեցի Ալինա Գուրգեննա։ Շատ։ Իմ շատ սիրելի գինեկոլոգներից մեկը Ալինա Գուրգեննա Խանգելձյաններ, ինչպես նաև գինեկոլոգ Մարինա Հարությունյանը։ Շնորհակալություն, եթերում մենք լինացինք, մնացեք մեզ հետ։